Երևանի ժամանակով զրուցաշարն է Factortv-ի եթերում։ Բարև ձեզ, այսօր մեր հյուրը MP-ray rock խմբի ստեղնահար, երգահան Գիսանե Պալյանն է։ Ողջույն։ Ողջույն, Աննա ջան։ Գիսանե, ասում են, որ rock-ը քաղաքականության հակաթեզն է եւ այն երբեք անկողին չի մտնում քաղաքականության հետ։ Դուք համաձայն եք, եւ եթե այո, ինչու, որտեվ ըստ էության rock-ը ինքնին դիմադրություն է, պրոտեստ է, չէ՞, հակադրություն է, այսպես բողոքի շարժում։ Մի քիչ այդքան էլ համաձայն չեմ, ճիշտ որ ասեմ, որովհետև ինձ համար ռոքը ոչ թե բողոք է, այլ ես կասեի ռոքը ազատություն է։ Եվ անկախ երաժշտական ոճից, ինձ թվում է, կամ ինչ որ արվեստի ոլորտից, կա մարքային տեսակ, որը որ իրեն քաղաքացի է համարում եւ ունի իր կարծիքը տարբեր երևույթների հանդեպ, թե սոցիալական, թե քաղաքական եւ այլն, եւ ունի իր դիրքորոշումները, որոնք որ պարբերաբար կարող է ցանկություն ունենալ հայտնել կամ չհայտնել։ Ռոքը ինքը իրենով իհարկե շատ ավելի մեսեջ պարունակող երաժշտություն է, այսինքն այստեղ երգերը չեն սահմանափակվում միայն սիրային թեմատիկայով, ինչպես այլ ոճերի մեջ։ Հա, այսինքն կարող է բարձրաձայնել ինչ-որ խնդիրներ, իհարկե։ Այդ ամեն ինչի մասին կարող է երգենք մենք, եւ օրինակ մեր երգերը շատ ունեն այդպիսի այսպես մեսեջներ եւ այլն, բայց որպես այդպեսին ես կարող եմ ասել, որ դա կախված է կոնկրետ երաժշտից եւ այդքան կախված չի ոչից, որովհետեւ ռոքի երգերի թեմատիկայի 70%-ը ցտիկի սիրային է մնում։ Շատ լավ, սա ժանրային մասով, իսկ քաղաքականության հետ հարաբերությունների մասով ինչ կասենք։ Քաղաքականության հետ հարաբերությունների մասին, ճիշտ ասած, այդ առաջին մասը, որ ասացիր, հարցի առաջին մասը, մի քիչ ինձ համար այդքան էլ հասկանալի չէ։ Ասում է, քաղաքականության հակաթեզն է։ Միշտ ընդդիմադիր իրավիճակների մեջ կասես լինեն, ավելի շատ։ Գիտես ոնց, մի քիչ երևի չափազանցրած է դա, որովհետև լավ երևույթներին լավ ձևով արձագանքում ցանկացած առողջ երաժիշտ եւ իր առողջ երաժշտությունը։ Մենք ունենք երգեր, որոնք որ ոգեշնչող են, բանակին վերաբերվող եւ այլն, եւ ունենք, որոնք որ բարձրացնում են ինչ որ խնդիրներ։ Այսինքն, եթե ամեն ինչ նորմալ է, դա ինքնանպատակ չի բողոքի վերածել քո երաժշտությունը։ Այ հիմա ինչպեսին է իրավիճակը, պայմանավորված երկրում տիրող այս վճռորոշ իրավիճակով, դա անդրադառնում է, չէ՞, ստեղծագործական կյանքի վրա։ Իհարկե։ Նու կոնկրետ իմ մասով կարող եմ ասել, անդրադառնում այնքանով, որ չեմ ստեղծագործում։ Հա, որովհետև կամ շատ քիչ եմ ստեղծագործում, որովհետև հետ պատերազմյան էս շրջանում ասելիքս քչացել է, մի փոքր ուղղակի անհասկանալի է, թե ինչ պետք է արվի։ Հա, այսինքն ապատիկ բանն է, մի քիչ դեպրեսիվ վիճակն է եւ այլն։ Իհարկե դա նորմալ է ոչ միայն իմ մոտ, այլ նաեւ երևի շատերի մոտ, չնայած իդ պատերազմյան շրջանը կարծում եմ, որ նորմալ է, որ պետք է անցնենք այս դեպրեսիվ վիճակը, բայց պետք է ինչ-որ ազդակներ լինեն, որոնք որ մեզ համար մոտիվացիա կլինեն, այսինքն մենք սկսի հասկանալի դառնալ վիճակը, որ մենք սկսենք ստեղծագործել բոլորս։ Նույն վիճակում ես էլ եմ գտնվում, տեսակ։ Ինչպես նշեցիք, հետ պատերազմյան շրջան, այս կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակ, երբ բոլորի մոտ այսպես էմոցիաներ են կուտակված, որոնք անհրաժեշտ է պարպել ինչ-որ ձև, ոմանք դա ցավոք սրտի արտահայտում են հայհոյանքների միջոցով, որը կարծես թե մեր երկրում մի փոքր սովորական է դարձել, ոմանք դա արտահայտում են այսպես ամեն առիթով տեղի անտեղի փորձագիտական կարծիք հայտնելով։ Կարող է արվեստը հանել ճգնաժամից մարդկությանը։ Գիտես ինչ, արվեստը կարող է հանել, բայց արվեստը ինքը գտնվում է հիմա մեզ մոտ ճգնաժամի մեջ, այսինքն արվեստի գործիչները նույն ճգնաժամի մեջ են, ինչպես մնացած բոլոր մարդիկ։ Տես, այս հենց պատերազմյան շրջանի հետ կապված ինչ կարող եմ ասել, ճիշտ է, մենք պարտվել ենք, բայց պարտությունը չի նշանակում, որ մենք հանձնվել ենք։ Այսինքն ցանկացած երևի թե այդպեսի երկիր չկա, որ երբևիցե պարտություն կրած չլինի իր պատմության ընթացքում, եւ ցանկացած պարտություն դա քո սխալների առաջին հերթին վերլուծությունը, չէ՞, այսինքն նոր հաղթանակի սկիզբ կարող է։ Նոր հաղթանակի սկիզբ, չէ՞, այսինքն դա ինչ-որ ճանապարհ է դեպի նորը։
Հա, այսինքն եթե մենք այդպես դիտարկենք, մենք պետք է լցվենք հույսով, մենք պետք է լցվենք, այսպես ասած, վերլուծենք եւ սկսենք գնալ առաջ, այսինքն սա ինչ-որ աշխարհի վերջ չի, այսպես ասած, հա, այսինքն այդպես պետք է մոտենանք այդ ամեն ինչին եւ առողջ առողջ հայացքը այդպեսին պետք է լինի իրադարձությունների։ Հիմա ինչ վերաբերվում է մարդկանց, այն ինչ կա մարդկանց մեջ, սովորաբար ինքը արտահայտվում է, արտացոլվում է եւ երևում է կրիզիսային իրավիճակներում, կրիտիկական վիճակներում։ Այսինքն հիմա կրիտիկական ինչ որ մի հատ շրջան է։ Եվ դա ինչ որ տեղ նորմալ է, ուզում եք ասել։ Նորմալ է, նորմալ է։ Բայց ցավով եմ նշում, որ ընդհանուր level-ը մակարդակը ցածր է, ընդհանուր այդ հայոյողների եւ այլն եւ այլն եւ այլն, եւ դա ցավոք սրտի մենք տեսնում ենք այս կրիտիկական վիճակում։ Իսկ արվեստը ինքը իհարկե հիմա մենք ոնց կարող ենք խոսել արվեստի մասին, երբ որ նաև արվեստագետը ամենաչպաշտպանված թիրախավորված եւ ամենաչպաշտպանված մարդկանցից են արվեստագետները, հա, որոնք որ անընդհատ հանապազորյա հացի փնտրտուկների մեջ են ու իրենց չափազանց սկզբունքային լինելով հանդերձ չեն դավաճանում, հա, այսինքն մնում են արվեստի մեջ, այդ կոմերցիոն դաշտ չեն անցնում շատ արվեստագետներ։ Ինչպես կարող են նրանք այդ չպաշտպանված վիճակում, այս կրիզիսային իրավիճակում եւ ճնշված, որտեւ զգայուն են էլ ավելի քան մնացածը, ինչպես կարող են իրանք նորից ստեղծագործել, որպեսզի ուրիշներին թեվ տալ։ Այսինքն նաեւ պետք է մտածել արվեստագետին թեվ տալու մասին։ Այո։ Էմպիրեյը մի երգ ունի, կոչվում է Անպարտելին եւ տողերը այսպիսին են. Ցավը կոտրած կամքով, մահաղթած կյանքով, անպարտելի ես, հուրը հոգուտ անշեջ ես, սերը սրտիտ անվերջ է, անպարտելի ես։ Վերջին մենք մեկ տարում մենք, ինչպես նշեցիք, տեսանք պարտություն։ Կարողացանք այդ պարտության հետ հաշիվները մաքրել եւ հաշվի նստել։ Այս տողերը, որոնք որ հիմա նոր կարդացիր, դրանք ես գրել եմ իսկապես ոգևորված, ոգեշնչված եւ շատ հավատալով նրան, ինչ որ ես գրել եմ։ Ես հիմա էլ եմ դրան հավատում, որ մենք անպարտելի ենք, որ մենք դարերով անցած այդ դժվարությունների, փորձությունների, ցավերի միջով անցնելով մենք միևնույն է կարող ենք հառնել եւ անպարտելի լինել։ Հիմա էլ եմ դրան հավատում։ Արդեն ասացի, որ պարտությունը ըստ իս կարող է լինել։ Վերջնական չէ, դատավճիռ չէ։ Դատավճիռ չէ, պարտությունը դա չի նշանակում, որ մենք հանձնվել ենք, մենք նահանջել ենք, ոչ։ Պարտությունը դա նշանակում է, որ պետք է մոբիլիզացնենք մեր ուժերը, վերլուծենք մեր սխալները ու սկսենք նոր էջից կամ մի խոսքով սկսենք աշխատել, որ չկրկնվի դա ու ընդհակառակը գնանք առաջ։ Այսինքն ամեն պարտության մեջ կա ինչ-որ մի մեսիջ դեպի նորը։ Եվ այդ տեսանկյունից այո, ես համարում եմ, որ մեր ազգը ապարտելիա, որովհետև շատ լավ սերուցք ունի։ Մենք գիտենք, որ մենք ունենք։ Ուղղակի ես չէի ուզենա, որ միայն խոսքը լինի։ Գիսանե, բազմիցս ձեր խմբի անդամները, դուք եւս վստահ եմ արտերկրում աշխատելու, ապրելու հնարավորություններ եք ունեցել, եւ ձեր նախկին սոլիստը Սարգիս Մանուկյան գնաց Ամերիկայի Միացյալ Նահանգներ այդտեղ է գործունեություն ծավալում։ Ինչ անել, որպեսզի այս արվեստագետների արտահոսք տեղի չունենա, պետությունը ինչ պետք է անի դրա համար։ Աննա ջան, լավ հարց է։ Տես, ինչ հայրենց ներկայացնում արվեստը։ Արվեստը ասում է, ցույց է տալիս ավելի շուտ, ի ցույց է դնում երկրի, ժողովրդի, ազգի ընդհանուր մակարդակ։ Այսինքն մենք չենք կարող համեմատել, օրինակի համար, Գվինեայի արվեստը, չէ՞, Գվինեայի մակարդակը իրենց ազգի զարգացածության եւ Ֆրանսիայի կամ Իտալիայի, չենք կարող։ Չէ, ինչպես ենք մենք համատում, ոչ միայն սոցիալական, իրենց տնտեսական կարգավիճակներով, այլ նաեւ արվեստով եւ զարգացածության կրթությամբ, արվեստով, կիրթ լինելով եւ իրենց արվեստով։ Դրա համար դա սկզբունքային հարց է, հենց պետական մասշտաբով լուծելու հետ կապված։ Էլի ասեցի, արվեստագետը ամենաթիրախավորված, ամենաընկճված, երևի ամենաչպաշտպանված մարդն է երկրում։ Այո, որովհետեւ ինքը չի հետապնդ իր արվեստը, ոչ թե բիզնեսի վերածված շոու, որ կարող է լինել իհարկե, բայց հենց մաքուր բարձրակարգ արվեստը ինքը չի հետապնդում, ինչ որ կոմերցիոն, ինչ որ քալեր չի արվում, հա, այսինքն արվեստը արվում է արվելու համար,
հա, այսպես ասած։ Հիմա ինչ վերաբերվում է մեր երկրին։ Մեր երկրի արվեստագետները նույն ձևով ոնց որ բոլոր երկրներում աջակցության, պետության կողմից աջակցության կարիքը ունեն։ Եվ ես կարծում եմ, որ ինչպես նաև գիտնականները, ինչպես նաև սպորտսմենները, այս նույն երևի մի քիչ նույն դասին բանարեցի, հավասարացրեցի, բայց արվեստագետները առավել ևս։ Եվ չգնալու եւ չանցնելու կոմերցիոն դաշտ դրա կարևորությունը չէ, հա, դա կախված է հենց պետության աջակցության աջակցությունից։ Այսինքն պետությունը պետք է սելեկցիա անի, պետք է հասկանա, այս արվեստագետը գործնական գլխավորը ինքը կարևոր է երկրի համար, ինքը կարևոր է իր թողած մշակույթի գործերով, հա, ասենք թե օրինակ Տիգրան Մասուրյանը արվեստագետա, չէ, պետությունը իրան ամեն ձևով պետք է աջակցի, որպեսզի այդ մարդը տա իր ստեղծագործությունները, որոնք որ մեր ազգի համար կարևոր են, հասկանես, այն նույն ձևով պետք է վերաբերվել երիտասարդներին եւ ընդհանրապես բոլորին։ Նախկինում համերգները շատ էին կազմակերպվում Երևանում, ընդհանրապես Հայաստանում մարզերել էին գնում հաճախ, վերջին շրջանում այդպիսիք չկան։ Ինչու եւ դա որքանով է վնասում ընդհանուր մտոլորտի ձևավորմանը։ Դե դա նորմալ է, Աննա ջան, համաձայնիր, որ դա նորմալ է։ Նու առաջին հերթին էս պանդեմիկ վիճակները, երկրորդ հերթին մեր երկրում էս ինչ է պանդեմիան է համաձայնենք։ Լավ, իդ պատերազմյան քաղաքական էս թող ու բոհերը։ Ես խոսում եմ վերջին 7-8 նույնիսկ 10 տարվա մասին։ 7-8 10 տարվա մասին։ Չէ, բայց կազմակերպվել են, եղել են։ Հիմնականում տարին 1 անգամ 2։ Հա, միգուցե այդքան շատ չեն եղել։ Միգուցե այդքան շատ չեն եղել, ճիշտը որ ասեմ, առանձնապես մեր խմբին այդքան չի վերաբերվել դա, որովհետև մենք սպասելիքներ ենք ունեցել այդ համերգներից ոչ էլ, որովհետև մեր մի քիչ ավելի յուրատուկ երաշտությունն է, որը յուրատուկ բաներ է պահանջում։ Ես կարծում եմ, ինչ որ ընդհանուր տրամադրությունից միգուցե մարդկանց կամ չգիտեմ, չեմ կարող բացատրել, բայց դրանք էլ անհրաժեշտ են, ավելի քան համոզված են, որովհետև ոչ բոլոր երաժիշտներն են իզորու ի վիճակի իրենց համար կազմակերպել ինչ-որ համերգներ։ Հիմնականում հավաքական համերգները, որոնք որ կազմակերպվում էին, ասենք, նայ, միայն պետության կողմից չպետք է կազմակերպեն դրանք։ Դրանք պրոդյուսերական կամպանիաներ պետք է կազմակերպեն, չէ՞, որտեվ դրանք ծախսատար են, մարդիկ չգիտեն, թե ինչ մեծ գումարների հետ կապված է այդ համերգ կազմակերպելը։ Դրա պրոդյուսերական դրոց պետք է լինի, այսինքն պետք է լինի նաև շահույթ, որը որ կունենաս, եւ այսինքն շատ-շատ բաների հետ է կապված։ Հիմա կոնկրետ տրամադրության հետ, որտեղ ոչ ժամանակն է հիմա, ոչ է ծախսերը անելու, ոչ մարդիկ է տրամադրությունը ունեն, այսինքն շատ իրար հետ հասկանալի է, ինչի հիմա կոնկրետ չկա։ Գիսանը հետաքրի արվեստի մարդկանց մի մասը ասում է, որ երկրի համար վճռորոշ իրավիճակներում, երբ որ նրանից ինչ-որ բան են սպասում, խոսք ակնկալել, ասում է, իմ խոսքը փնտրեք իմ ստեղծագործություններով։ Մյուս մասը չի խոշում եւ իր կարծիքը ասում է այս կամ այն առիթով։ Դուք այ որ դիրքերում եք գտնվում եւ եղել է, որ հայտնել եք, հետո զղջակ այդպիսի բաներ պատահել են, թե ոչ։ Ես ընդհանրապես չեմ զղջում իմ ասացների համար, որովհետեւ ես մաքսիմալ անկեղծ ու ազնիվ եմ ցանկացած իմ արտահայտած մտքի հետ կապված, այսինքն ինչ որ մեկի համար կամ չգիտեմ, հենց այնպես չեմ ասել երբևիցե ինչ որ մի բան, այսինքն այդ պահին ես այդպես եմ մտածել եւ այդպես եմ արտահայտվել։ Ես արտահայտվող մարդկանցից եմ, արվեստագետներից եմ։ Եթե ունեմ ասելիք, եթե ես այդ պահին հասկանում եմ, որ ունեմ ասելիք, ես ասում եմ այդ ասելիքը։ Ես ընդհանրապես երբևիցե ոչ մեկի հետ կապ չեմ ունեցել, թե գում քաղաքական առումով նկատի ունեմ, թե նախկին իշխանություններից, թե նոր իշխանություններից, ես իմ քաղաքացիական դիրքորոշումն եմ ունեցել, պատկերացումները, որը ավելի ճիշտ կլինի, եւ իմ դիրքորոշումները միշտ չեմ վախեցել, չեմ խորշել արտահայտելուց։ Հետ պատերազմյան ընթացքում ես չեմ արտահայտվել ընդհանրապես, ոչ թե նրա համար, որ ես ինչ-որ բանի մասին զղջացել եմ, չէ, իսկապես ես ասելիք չունեմ, ես չունեմ ես պահին ասելիք, որովհետև ես ինքս չեմ հասկանում լիարժեք ինչ է կատարվում, հա, ես չեմ հասկանում, ու դրանում ես չեմ մեղավոր, որովհետև կարծում եմ շատ-շատեր ես չենք հասկանում, այսինքն անորոշության մեջ ենք բոլորս, ես հասկանում եմ, որ մենք պետք է դուրս գանք այս վիճակից, ես հասկանում եմ, որ լավ կլինի, ես այդքանը հասկանում եմ, բայց դրա համար մենք պետք է շատ
շատ միասնական լինենք, դա ինչ-որ տրիվիալ բարեր է, որը իմաստ չունի անընդհատ ասելու, հա, ու ես հոգնել եմ միայն խոսքից։ Իսկ հիասթափության պահեր եղան այս ընթացքում, օրինակ վերջին 3 տարվա մեջ։ Հիասթափության չէ, հուսահատության։ Իմ մոտ եղել են հուսահատության, պատերազմի ժամանակ, այդ պատերազմյան ժամանակ, երբ որ դու ուղղակի շոկի մեջ ես, ոնց որ մեր ազգի երևի մեծամասնությունը մենք շոկ էինք ապրում եւ մենք մեզ պետք էր ժամանակ այդ շոկից դուրս գալ։ Որովհետեւ շատ էր չեմ ուզում այդ բառը շատ ծեծվածա չեմ ասի, այդ բառը լավ պոպուլիզմի մասին է խոսքը։ Այս 30 տարվա ընթացքի մասին է խոսքը։ Ես չեմ ուզում, որպեսզի ստեղծվեն հայրենասիրական երգեր, միայն որպես երգեր։ Ես չեմ կարողանում հիմա դրանք լսեն, որտեվ ես չեմ ուզում լինի միայն խոսքը, ես ուզում եմ լինի գործը։ Թող չլինի այդ երգը, բայց թող լինի գործը։ Թող չլինի այդ խոսքը ամպագորգոր, միայն խոսքը, չեմ ուզում։ Դրանք շատ-շատ են եղել մեզ մոտ եւ դրանք ոգևորել են, ոգեշնչել են։ Այդ ամեն ինչը եղել է իմ հետ էլ, բայց ես ուզում եմ, որ գործը ավելի շատ լինի ու միայն այդ դեպքում մենք ինչ-որ բանի կհասնենք։ Եվ վերջին հարցը, հետաքրքիր է, արվեստի մարդկանց շրջանում եղան բևեռվածություններ, եղան, որ իրարից հեռանաք, իրար չհասկանաք, քաղաքական, սոցիալական հարցերի շուրջ ձեր տեսակետների հողի վրա։ Հա, իհարկե եղան, եղան մի պիրիոդ եղավ, որ շատ-շատ էր դա, եւ միայն արվեստա մեր գոհեկաների միջև չէ եղավ։ Այո։ Հա, այլ նաեւ արդեն անգամ ընտանիքներ կան, որ ամուսիններ էին վիճում, քույր եղբայր կամ բարեկամներ եւ այլն, ես չեմ համարում, որ դա լավ է, բայց ես կարծում եմ, որ դա նորմալ է, որովհետեւ ամեն մարդ իր կարծիքը ունենալու իրավունքը ունի։ Եվ կարծում եմ հիմա այդ ժամանակը եկա, որ շատերս ոնց որ հասկացանք, որ չպիտի այդպես անենք, չպիտի այդպես հակադարձվենք իրար։ Իմ մոտ այսպես է։ Այսինքն ես հիմա ես մտածում եմ, որ հա, բոլորը կարող են ունենալ իրենց կարծիքը, բայց թշնամանալ պետք չէ, այսպես կտրուկ։ Այո, թշնամանալ, այո, պետք չի թշնամանալ, բայց դա պետք է լինի փոխադարձ։ Եթե ես ընդունում եմ դիմացի կարծիքը, ինքը պիտի ընդունի, այո, իմ կարծիքը, ու դրա համար այստեղ է գալիս մեր ազգի կրթվածության այդ մակարդակի մի փոքր ցածր լինելը, որովհետև այստեղ չեն ուզում ընդունեն դիմացինի կարծիքը։ Բանավեճի կուլտուրան։ Կուլտուրա չկա բանավեճի, չեն ուզում ընդունեն դիմացինի կարծիքը։ Էլ չեմ ասում, որ այդ հայոյանքները, դրանք չէ, որ այդ հայոյանքը դիմացինը հակադարձի նույն ձևով հայոյանքով, եթե ինքը նույն մակարդակի է, եթե ինքը այդ մակարդակի չի, ինքը չի իջնի այդ մակարդակին, բայց հայոյողի մակարդակն է ցույց տալիս։ Ախր երբ որ դուք հայոյում եք, դուք ձեզ առաջին հերթին ձեր մակարդակն եք ցույց տալիս։ Ես չգիտեմ ոնց ասեմ դա, ձեր մակարդակն եք ցույց տալիս։ Ամեն մարդ իրեն է վնասում, այո։ Ու էլի կրիզիսային շրջանում ամեն մարդ ցավոք դա նաև հանրային հնչեղություն է ստանում եւ մի ամբողջ ժողովրդի կարող է վնասել այս պարագայով։ Իհարկե, միանշանակ։ Եվ կառույցների կարող է վնասել, նույնիսկ պետական ինստիտուտների աշխատանքին կարող է վնասել։ Ամեն ինչին կարող է վնասել։ Ամեն ինչին, որովհետեւ ամենաշատը մեզ հիմա պետք չէ բևեռված լինելը։ Ինչը մեզ կփրկի, վերջին հարց։ Так, ինչը մեզ կփրկի։ Ես գիտես չեմ ուզում ոչ մի բան ասեմ, որովհետև այնքան է ասվում, մենք պիտի միասնական, ախր մեզ կփրկի միայն այն, որ մենք ամեն մեկս մեր տեղում փորձենք ինչ-որ օգտակար բան անել մեր երկրի։ Հա, մենք մեր տեղում, այ ես իմ տեղում, ինչ որ կարող եմ անեմ, դու քո տեղում, երրորդը, չգիտեմ, հիմա դժվար եմ, դժվար ինչ-որ բան կարող եմ ասել, որ այնքան բան է ասվում, որը գործի չի վերածվում։ Խոսքը արժե զրկվում է։ Արժե զրկվում է։ Ուրեմն գործ։ Բայց ես հավատում եմ, որ ամեն ինչ լավ է լինելու ու ի գործի ու հավատքով հույսով լցվենք ու գործ անենք, աշխատենք։ Շնորհակալ եմ Գիսանե Պալյան։ Մերսի Աննա ջան, քեզ էլ շատ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Factortv-ի եթերում կհանդիպենք։